Ladies and gentlemen, colleagues, I'm really happy to be here today, and I told the minister that one day without the Ministry of Justice and something is missing. I really think it is a very important conference, and I want to thank the Armenian Lawyers Association for organizing this civil society government conference that concentrates on the new judicial and legal reform strategy. And when I see it, and I see the minister is there, I can see a serious engagement, really, to open a discussion between civil society and government. And this is, I must say, really impressive. I can tell you, in other countries, in some of our member states, it is not so easy to combine government and civil society. And in my future functions, I had situations where I discussed with the government and then I discussed with civil society. And I was the mediator that had to bring together this event happens under the EU-funded grant of the European Lawyers Association, and it is also a clear sign that the European Union միջոցով նաև եւ եւս մի քան կամ կարող ենք հաստատել Եվրամիության հանրապետությունը քաղաքասարակության դրամադրվող աջակցությանը Հայաստան իրականացվող բարեփոխումների գործընթացում մասնավորապես դատավորական եւ կոռուպցիա դեմ պայքարի ոլորտներում կարծում եմ չափազանց կարևոր է նաև ստանալ հանրության հասարակության աջակցությունը այս իսկապես տպավորիչ բարեփոխումների գործընթացին շատ կարևոր է, որովհետև շատ զգալի ոլորտ է, որովհետև ԱՀՇ վերականգնել մարդկանց վստահությունը, որպեսզի վերջիններս վստահ են իրավական գործընթացներին և դատական իշխանությանը։ Բարձրության պաշտոնյայի այցելությունը ներառավացած շաբաթ, ես կարող եմ պարզապես ևս մեկ անգամ ընդգծել այն, ինչ կատարելավատեր Նովանը ասել է, որ մենք մեծապես խտանում ենք Հայաստան Հանրապետության հանձնարարության միջանկերին, մասնավորապես դատաիրավական ռազմավարական բարեփոխումների գործընթացին, ռազմավարության մշակման գործընթացին, նաև ազգային ռազմավարության մշակման կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում և նաև ընդգծել ենք, որ պատրաստ ենք աջակցել կառավարությանը բարեփոխումները առաջտանելու գործընթացում հենց արտադրության ոլորտում։ Մենք ուշադրությամբ հետևում ենք դատական ոլորտում բարեփոխումների, ինչպես նաև մեր ներկայացված համաձայն այլ 10 տոնվածով նախատեսած գործողությունների իրականացմանը, որ ընդգրկում է մարդու հաղթերի պաշտպանության և կոռուպցիայի դեմ պայքար։ Եվ մենք նաև արդեն աջակցում ենք փորձագիտական ներուժով այս գործընթացին, տեսնում ենք դրական միտումներ կառավարության հանձնառության մեջ բարեփոխումները առաջ մղելու տեսանկյունից, և սա կարելի ընդհանրապես ևս մեկ անգամ ընդգծել և կարծում որ սա չափազանց կարևոր է։ Ես պետք է օգտվեմ այս հնարավորությունից և ձեզ տեղի կացնեմ, որ երկրորդ հանդիպումը անազմահական քաղաքականության երկխոսության կառավարության և քաղաքացիական հասարակության միջև տեղի ունենալու հաջորդ շաբաթ, որը հիմնված է լինելու սերտ համագործակցությանը, մասնավորապես նոր ռազմավարության գործողությունների պլանի մշակման գործընթացում և իհարկե քաղաքասարակության ակտիվ մասնակցությունը, նաև այս երկխոսությանը ակնկալվում է մեր կողմից և իհարկե ողջունելի է։ Հիմք ընդունելով քաղաքական երկխոսության արդյունքները համապատասխան ռազմավարական մոտեցումները կմշակվեն այս ոլորտում, մենք արդեն աշխատում ենք այդ ուղղությամբ և պետք է համատեղ ջանքեր ներդնենք դատաիրավական բարեփոխումների գործընթացում, կիսվենք այս բարեփոխումների գործընթացում արված հիմնական արդյունքները, մասնավորապես promote public monitoring of the justice administration. So I think we have quite some ambitious objectives together, and we are also
together with the Council of Europe, and we opened this 3 days ago. We are supporting Armenia through the Partnership for Good Governance in the project support to the judicial reform, and this is implemented by the Council of Europe. So, let me once again say I really welcome this public discussion that is implemented today within our EU-funded project. I think it is an enormous milestone, and may I honestly say 10 years ago this was not possible. So you have the advantage or the disadvantage that I also know certain former processes, and that's why I'm so much supporting all the engagement and the reform process that is ongoing. Now, I wish you an open, successful discussion that really will lead to a common strategy that is then for the benefit of the Armenian people.